ברוצם סה Bay, Gohar Balız. Bay, şu da sekel papa. Çe. Gohar Minasyan, 28 տարեկան, աշխատում է արտասահմանյան ընկերությունում, տնտեսագետ է. Երկու րոպե, արի գնեն. Լավ, գնացինք. Արշակ? Արշակ. Արշակ Մինասյան, 55 տարեկան, Գոհարի հայրն է, ուսուցիչ է. Եկի ինքներ եք, բայց դուք ինչ-որ մեկի հետ շփոթել եք ինձ, գնանք ասիք ձյան։ Մի ռոպելը, ես քեզ ճանաչեցի Արշակե, դու ես։ Թամար Վարդանյան, 48 տարեկան, աշխատում է տպարանում։ Եկի ինչ է, դուք խառնում եք ինչ-որ, գնանք, հա։ Մի ռոպել Արշակ, ես քեզ հետ խոսելու բան ունեմ։ Մեկ ինչ պիտի խոսի։ Ես ձեզ չեմ ճանաչում, դուք ինձ չեք ճանաչում։ Գոհար ջան, գնանք, ասում եմ։ Պապ, ի՞նչ է կատարվում ստեղ։ Գոհար, ոչ մի բան, ասում եմ, գնանք էստեղից։ Այդ։ Բարքեմ, կարես կանգնես ու ինձ բացատրես, հասկանում ի՞նչ է կատարվում քո հետ։ Գոհար ջան, գնանք, դու ընդ եք բացատրել։ Պապ, ի՞նչ է եղել, մի հատ ինձ բացատրի, հիմա ստեղ։ Գոհար, ոչ մի բան չի եղել, ասեմ, գնանք դու ընդ եք խոսենք, ինձ։ Չէ, հենց հիմա։ Ես քեզ ոչ մի անգամ չեմ տեսել սնձիրար խառնված։ Ինչի՞ հետ կնոջ ասիր, որ դու Արշակը չես։ Գոհար, ես այդպիսի բան չեմ ասել։ Ես ասել եմ, որ ես քո իմացած Արշակը չեմ, այլ տուն գնանք։ Պապա, ես ամեն շատ լավ լսեցի ու հիմա ինձ ստեղ բացատրի։ Գոհար, ասում եմ, գնանք դու։ Ոխ, ի՞նչ եղա։ Սիրտս։ Ի՞նչ եղա։ Լավ չեմ, հարի, բարսանա։ Ոնց սիրտդ լավ չի։ Դուք դուք ջան։ Պապ, հենրի։ Արի, գնա քեզ եք խոսքը։ Լավ չի, սիրտս։ Հա, հարի, երեկ։ Մամ։ Մամ։ Հա։ Մամ, նա բարի, հա։ Ինչ է արել։ Մամ, պապան լավ չի։ Արշակ։ Լավ չի, մի հատ օգնի էլի։ Արշակ, այդ վատ է զգում քեզ։ Հա։ Դեղը դուրա։ Դեղ հարկավոր չի։ Պապ, ո՞նց դեղ հարկավոր չի, ես էլ նոր բան, հա։ Մամ, մի հատ դեղատուփի մեջ նայի։ Դեղատուփի մեջ դեղ ինչ անում, դեղը իրա մոտ է, ո՞նա դեղը։ Այդ ասում դեղ չկա մոտս, էլ անայի չկա դեղ մոտս։ Մամա, մեր տանը մի հատ հանգստացնող դեղ չկա։ Գոհար ջան, ինչ ես հանգստանում, մամա, ի՞նչ լավ անցա, լավ եմ զգում։ Լսի, մի հատ էս պիջակը հանի հանգիստ պարկի, Գոհար, մի հատ էք պատուանը բաց արա։ Անահիտ Ոսկանյան, 50 տարեկան, Արշակի կինն է, չի աշխատում։ Ասիկ ացվասկին է։ Այ քեզ բան։ Դուր։ Ախ, հանգիստ պարկի։ Հա, փոփոխություն կա, գոնե մի քիչ թեթևանում ես։ Հա, հա, լավ եմ, լավ եմ, հանգիստ անցավ, ամեն ինչ անցավ։ Գոհար ջան, ես քեզ մի բան խնդրեմ էլի։ Արտիկ ջան, գնա դեղատուն, իմ հավերը վերջացնենք, հավերից բերից համար, հա։ Ճիշտ ասում ես, արդեն լավ է։ Հայ, մա լավ է, հետո կարող է պատանալ մորման տասկում։ Ճիշտ է, բալես, գնա բեր, թող տունը դեղ լինի, գնա։ Մամ, ինքը տենց ասում, որ մենք չանհանգստանանք։ Այ, գոհար, ասացի լավ է, մենի գնա հավեր բեր, այ։ Գնա Գոհար ջան, գնա։ Լավ, ես գնում եմ, մամ, բայց նայ, դու իրան չհավատաս, եթե տեսնես վատա, անպայման շտապօգնություն։ Այ Գոհար ջան, հանգիստ գնա, ի՞նչ պիտի անես։ Վայ, բայ հետքը կկանչեմ, գնա։ Էլի Գոհար, ի՞նչ ես խառնում են իրան, լավ եմ ասեցի էլի, վայ։ Դա ո՞նց ես էլ լավ։ Յա։ Քեզ ի՞նչ եղավ, այդ ղանչի նստեցի։ Անսավ, ամիջ նորմալ, անսավ, անսավ։ Ո՞նց նորմալ է։ Հիմա դու լավ ես։ Լավ եմ, չես տեսնում, լավ եմ, գայ։ Դի մեղը նոր հավատաս, որ մատեմ։ Այդ հիմա լավ ես, այդ ոնց հալինում, որ քոմոց սենց հալինում։ Այդ ես Գոհարի միտում նաբար ուղարկեցի դեղատում, հետը տխոսելու բան ունեմ։ Ինչի համար ուղարկեցիր, ինչ անգել։ Լսի, այսօր քիչ էր մնում, Գոհարն իմանար, որ ինքը մեր հարազատ աղջիկը չի։ Ինչ։ Հա։ Մի ռուբլ շոկ, բայց այդ ոնց պիտի իմանար։ Այսօր պատահաբար փողոցում նրա մայրը մեզ հանդիպեց ու ինձ ճանաչեց։ Ո՞նց մայրը։ Այդ ղա ի՞նչ մայր։
Ատղա, դու որ երեխուն բերեցիր, ասացիր, որ ծնողները մահացած են, ողջ չեն։ Հիմա մայրը որտեղից հայտնվեց։ Մանայիկ, ես այն ժամանակ դասեցի, որպեսզի դու չանենք ստանաս, հասկացա՞ր։ Չեմ հասկանում, Արշակ։ Փաստորեն ես քան ժամանակ դու ինձ խափել ես, հա՞։ Ես երեխու ծնողները փաստորեն ողջ են, իսկ դու ինձ ստել ես։ Մանայիկ, ես դա գիտես ինչի համար եմ արել։ Ես տեսնում եմ, թե դու ինչպես ես տանջվում, ուզում ես քո սեփական երեխան ունենալ։ Մի խոսքով, ես չեմ ուզում դասել, որ դու իսկ ուտեղը չանենք ստանաս։ Ո՞նց։ Այ քեզ բան։ Բանից դուրս եկա, որ ես իզուր տեղն եմ, հա՞, անհանգստանում։ Անահի, դու կարող ես ինձ լսել։ Չէ, Արշակ, հիմա դու ինձ լսել։ Ուրեմն չգիտեմ ո՞նց ես անում, ի՞նչ ես անում, որ ես երեխեն այդ մասին չի մնա, լսում ես։ Ու այդ կնոջ հարցերը ո՞նց ես լուծում, թե ի՞նչ ճանապարներով ես լուծում, դա քո գործն է։ Ինձ ես անում, որ այդ կինը ոչ ին, ոչ երեխու հետ շփում չունենա։ Մեծ էս պատմությունը մի խառնի, պարզա։ Սպասի մի րոպե, Անահի, բան ասեմ, սպասի։ Ես ոչինչ չեմ ուզում լսեմ, ոչ մի բան, ոնց որ արել ես տենց էլ տակի դուրս արի։ Տակից դուրս արի, ասես շտատ է բան տակից դուրս գալը։ Բարև աղջիկ ջան։ Աղջիկ ջան, մի րոպե։ Դու Արշակի աղջիկն ես, չէ՞։ Այո, ես Արշակի աղջիկն եմ, իսկ ինչի եք հարցնում։ Աղջիկ ջան, ես ուզում եմ խնդրել, որ մենք խոսենք, հա, իրար հետ։ Իսկ մենք ինչ ունենք խոսելու։ Ես ձեզ չեմ ճանաչում, ու ինչքանով որ հիշում եմ, մերեք պապան էլ ձեզ չհիշեց։ Ոչ թե չհիշեց, այլ չհիշելու տվեց, որտեղ նա չէր ուզում, որ քո մոտ ցույց տար, որ ինձ ճանաչում է։ Չհասկացա։ Ուղղակի նա այդպես վարվեց, որ դու չիմանաս իմ ու քո կապի մասին։ Իսկ ինչ կապ պիտի ունենանք ես և դուք, եթե ձեզ իմ կյանքում երկրորդ անգամ եմ տեսնում։ Չէ, սխալվում ես, աղջիկ ջան, մենք երկու անգամ չէ, որ հանդիպել ենք։ Եվ նենա ես ոչ մի բան չեմ հասկանում, ինչ եք խոսում։ Լսի, ավելի լավ է, արի գնանք մի հանգիստ տեղ նստենք, մի քիչ զրուցենք, հա, իրար հետ։ Ինձ թվում է դա լավ միտք չի։ Սպասի, հա, աղջիկ ջան, մի րոպե, ես ուղղակի քեզ խնդրում եմ, պարզապես խնդրում եմ, ահաչում եմ, արի գնանք, էլ արի գնանք մի տեղ նստենք, խոսենք, էլի շատ եմ խնդրում քեզ։ Լավ եկեք։ Արի գնանք այնտեղ։ Անահի։ Հա, Էգոր Արշակ։ Սաղջիկը դեռ չի եկել։ Չէ, դուր չի եկել։ Մի հատ զանգի տես ուրը։ Արշակ, բայց ինչի զանգեմ, կգա էլի։ Վայ։ Ասում զանգի տես ուրը, կես ժամը գործը վերջացելը։ Արշակ, որ իրան պետք լիներ, ինքը կզանգեր, երևի կգա հիմա։ Անահի, ասում եմ զանգի։ Բայց ինչի համար, այ Արշակ։ Որովհետև ես վախենում եմ, չի ավելի ճիշտ, արանգստանում եմ քո հարի համար։ Լավ, բարձա։ Վախենում ես, մտածում ես երևի այդ կինը, հա։ Հա, վախենում եմ, որ նրա մայրը… Արշակ, լսիր ինչ եմ ասում, մյուս անգամ այդ արտահայտությունը իմ մոտ չանես, լսում ես, նրա մայրը ես եմ։ Անահիտ, ես գիտեմ, դու գուհարի շատ ես սիրում, ընդունում ես, որ դու ես նրա մայրը, բայց իրականությունը մնում է… Մի ոտ Արշակ, իրականությունը էն ա, որ սիրող մայրը չէր կարող իմ նորածին երեխային տալ, օտար տղամարդու ձեռքը և ուղարկել, պարզ ա։ Մյուս անգամ խնդրում եմ, Արշակ, էլ այդ անունը չտաս։
Գոհարը համաձայնեց խոսել Թամարի հետ, որովհետև հոր նախորդ օրվա վարքագիծը տարօրինակ էր թվացել իրեն։ Արշակը լինելով չափազանց հավասարակշռված մարդ, երբեք իրեն այդպես չէր պահի, նույնիսկ անծանոթ մեկի, այն էլ կնոջ հետ։ Ой. Գոհար ջան, ես գիտեմ, ինչ որ քեզ ասելու եմ, դա քեզ համար մեծ հարված կլինի, բայց կներես, ես ստիպված եմ քեզ ասել։ Ես չեմ հասկանում, ինչ հարված պիտի լինի ինձ, հա? Գիտես, խոսքս ծնողներիդ մասին է։ Մամայիս ու պապայիս? Հա։ Ես տենց էլ գիտեի, որ պապայի հետ կապված ինչ-որ բան այն չի, բայց մամաս ինչ կապ ունի։ Մամատ, կներես, քո իսկական մայրը չի։ Ինչ եք խոսում։ Հա, քեզ որտե գրել են։ Դուք ինչ-որ բան շփոթում եք, երևի սխալվել եք։ Չէ, չեմ սխալվում, ես ամեն ինչ ճիշտ եմ ասում, այն կինը, որ քեզ ծնե բերել է, քո հիմքվա մայրը չի։ Գիտեք, ձեր ասած իսկական հիմարություն ա, ու ավել լավ ա ես գնում։ Մի գնա, խնդրում եմ, նստի։ Ես քեզ ամեն ինչ ճիշտ եմ ասում, ոչ մի բան չեմ ստում, հավատա։ Բայց ինչի եք ասում, ինչի եք դուք հիմա այդ բանը ինձ ասում, հը? Քո իսկական մայրը ես եմ։ Ինչ? Ուր ես գնում, սպասի, դե որ գնում ես, հորդ հարցրա, ստիպի, որ նա քեզ ամեն ինչ պատմի ու դու ամեն ինչ կիմանաս։ Եկինչ սիրտը, նստած կոնֆը ես հմում։ Եկար բանիս։ Գոհար, չոբանա պատահել։ Դուք իմ ծնողներն եք։ Բայ իհարկե քո ծնողներն եք, աղջիկս, ինչ ես տենց հարցեր տալիս։ Պապ։ Գոհար, պապ, դու խոսիր։ Աղջիկ ջան, բայ իհարկե քո ծնողներն եք, էդ ինչ հարցեր ես տալիս, դու ոչ ես գժվել, Գոհար։ Անել, մի րոպե սպասիր, հա։ Ինչի սպասեմ, արշակ, ինչի, որ ինչ։ Պապա, ճիշտ ասա ինձ։ Ուար, աղջիկս, վերջացրու, բան ես։ Անայդ, ես կարծում եմ, որ եկելա ժամանակը, որպեսի Գոհարը իմանա ճշմարտությունը։ Չէ, արշակ, չէ, չէ, ես դուլ չեմ դա։ Ինչի դուլ չես դա, հը։ Ժամանակն ա, որ արդեն ինձ ամեն ինչ ասեք։ Հերիք չի ինձ խապեք։ Ով եմ ես, ովքեր են իմ ծնողները, մամ, պապ, ովքեր են իմ ծնողները, հս, ասեք, որ այդ կինը սուտ ասում, ասեք, որ ինքը ճիշտ չի, ասեք, որ ինքը սխալ ա, մամ, պապ, ասեք, որ տենց բան չկա, մամ, խնդրում եմ, ասա, որ ինքը սուտ ասում, խնդրում եմ քեզ։ Հանուհար ջան, համար ես, մենք քեզ որդ է գրել է։ Զզվում եմ ձեզանից, զզվում եմ, երկուսից էլ զզվում եմ։